Բարև ձեզ, սիրելի քուրի եղբայրներ, շարունակում ենք բժշկության թեման սիրելիներ, բժշկության թեման, ամենքի շինության համար, Հիսուս Քրիստոսի մեծ և պատվական սիրո շնորհիվ, որ մենք բժշկված ենք սիրելիներ և մենք բժշկվում ենք, փառքը, ամբողջ փառքն ու պատիվը թող լինի նրան, որովհետև մենք նրանով ենք, նրա համար ենք, որովհետև մենք մեզանով ոչինչ ենք սիրելիներ, մենք մեր կամքով չենք եկել այս աշխարհ, ոչ էլ մեր կամքով ենք ապրում այս աշխարհի մեջ, ոչ էլ մեր կամքով գնալու ենք այս աշխարհից, մենք պետք է գիտակցենք, որ ամենը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, մեր հոր, մեր սերն է մեր վրա, որ ծրագիր ունի մեր վրա, սիրելիներ, և այս ծրագրի մեջ հրավիրել է մեզ ինքը, այցելել է մեզ, ընտրել է մեզ, սիրելիներ, և մենք չպետք է առհամարենք սա։ Հիմար մարդը մինչև անգամ կարծում եմ, հիմար մարդը կարհամարի այս մեծ սերը, ինչի հիմար մարդը, որտեղ նա չի գիտակցում, որ Քրիստոսի սերն է նա, սա, հիմար մարդը ինչի համար կմերժի այս, որովհետև ինքը չգիտի, չի հասկանում, չի տեսնում, չի պատկերացնում, հասկանում է տգիտությունն է իրան ստիպում, որ ինքը մերժի Քրիստոսին։ Մի խոսքով, ամենքի շինության համար կարդամ այսօր էլ բժշկությունների թեմայի շուրջ, սիրելիներ, Մարկոս ավետարան 8-րդ գլուխ 22 խոսքից մինչև 25-րդ խոսքը։ Եվ գալիս է Բեթսայիդա, և նրա առաջին մի կույր են բերում, և նրան աղաչում, որ դիպչի նրան, և կույրի ձեռքիցը բռնեց, շենիցը դուրս հանեց, և նրա աչքերի մեջ թքելով, և ձեռքը նրան վրա դնելով նրան հարցրեց, թե մի բան տեսնում ես, և նա մտիկ տվավ և ասում էր, մարդիկը տեսնում են, որ ծառերի պես ման են գալիս, հետո ձեռքը դարձյալ նրա աչքերի վրա դրավ և նրան նայել տվավ, և նա ողջացավ և ամեն բան համարձակ տեսնում էր, և ուղարկեց նրան տունն և ասաց, ոչ գյուղը մտնես, ոչ էլ գյուղի մեջ մեկին ասես, ոչ գյուղ մտնես, ոչ էլ գյուղի մեջ մեկին ասես, սիրելիներ, տեսեք սիրելիներ, և Բեթսայիդա, երբ որ գնաց Հիսուս Քրիստոսը, Բեթսայիդա բնագրով թարգմանվում է ուր կան ներու տեղ, ուր կան, որը կցում են ծովը և որս են անում, ձկներ են որսում, սա նշանակում է ուր կան ներու տեղ, Բեթսայիդա քաղաքը, հոգևոր իմաստով, հոգևոր մտքով մեր մեջ կա ուր կանների տեղ, որ ես բնակում եմ այդ ուր կանների տեղում, սիրելիներ, Բեթսայիդա եմ, այսինքն, իսկ ուր կանների տեղ ինչ նշանակում ուր կանների տեղ, որ մարդիկ ցանց են գցում, մարդիկ ուզում են բռնել ինձի ու օգտագործել ինձի, սենց ասած, տեսեք, երբ որ գնում ես քարոզչության, երբ որ ես գնամ քարոզչության, քարոզելու ավետարանը, սիրելիներ, ես քարոզում եմ մարդկանց ոչ թե երկնքի արքայությունը, ոչ թե ազատությունը, այլ քարոզում եմ իմ եկեղեցի, իմ վարդապետության ճիշտը, որ ես ճիշտ եմ, և քարոզում եմ, որ իմ եկեղեցուց դուրս պետքա չգաս, եթե եկել ես, գրանցում եմ, գրելով, և այլ և այլը, ես իմ ինչ հնարքներ կա, տարբեր, ու ուր կաններու տեղ, այսինքն ես բռնում եմ, ամեն վարդապետություն ասում եմ, որ այդ մարդը մնա իմ մոտ, ես չգիտեմ իմ շահը որն է, որ այդ մարդը մնա իմ եկեղեցին, շահը նա է, որ ինքը անդադար փող կտա ինձ, իմ եկեղեցին շատ կլինի, աչքի կընկնի, ես կքարոզեմ, լսողներ կլինեն, ինչքան շատ, ինչքան մեծ, այնքան իմ համար լավ իմ օգուտը, այսպես է մարդկային հասկացողությունը, ուր կաններու տեղ, սա է, որ մարդկանց որսում են և իրանց հսկողության տակ են պահում, սիրելիներ։ Եվ Հիսուս Քրիստոսը, երբ որ գնաց այս ուր կաններու տեղ կոչված տեղը, և բժշկեց կույրին, սիրելիներ, և բժշկեց կույրին, թքեց գետինը, ձեռքը դրեց աչքի վրա, թքեց աչքերի մեջ, ձեռքը դրեց աչքի վրա, ու ասեց, ինչ ես տեսնում, ինչ ես տեսնում, և նա ասաց, տեսնում եմ, որ ծառերը մարդկանց պես կարծես քայլում են, մարդիկ, որ ծառերի պես շարժվում են, քայլում են, և Հիսուսը դարձյալ ձեռքը դրեց ու բուժեց իրան, կյանք տվեց իրան, կենթանացրեց իրան, ու ասես տես, ճշմարիտը տես, ճիշտը տես, իրենն էր, լավ, ինչ է նշանակում, որ մարդիկ
ծառների պես շարժվում են, քայլում են։ Սերն է ծառը, մենք հասկանում ենք Աստվածաշնչի ծառ հասկացողությունը որն է։ Ծառը, տեսեք, կա ծառ չար, կա ծառ բարի։ Հենց ընդդոց առաջի գլխի մեջ ասում Աստված, որ չարի եւ բարի գիտության ծառիցը չուտես։ Հիսուս Քրիստոսն էլ ասում, ծառ չար, ծառը չար պտուղ կբերի, բարի ծառը բարի պտուղ կբերի, ծառը պտուղից ճանաչեք։ Չկա չար ծառ, որ բարի պտուղ բերի, ոչ էլ բարի ծառ, որ չար պտուղ բերի։ Հասկանում եք, ծառ կա բարի, ծառ կա չար։ Ծառ հասկացողությունը սա է։ Իսկ այս քույրը, որ բժշկվեց, Հիսուս նայեց, ինչ ես տեսնում։ Հասկացեք, Հիսուս Քրիստոսը ասու խոսքը, երբ որ մոտեցավ այս մարդուն, այսինքն այս մարդը Աստվածաշնչին, երբ որ մոտեցավ, աչքերը բացվեց, կարդաց Աստվածաշնչը ու տեսավ ասու խոսքին։ Եվ խոսքը իրան ասում է, ո՞նց ես տեսնում, ո՞նց ես հասկանում, ինչ ես տեսնում։ Նա ասաց, ծառների պես են մարդիկ։ Երկրորդ անգամ Հիսուսը ձեռը դրեց, այսինքն դա պետպես պետքա չլներ, ծառերի պես պետքա մարդիկ չլներ։ Այս միտքը, այս մտքի վրա ով եկեք մի փոքր խոսանք, սիրելիներ, հետո նոր անցնենք առաջ։ Ծառ հասկացողությունը մենք հասկացանք, որ եւ բարի պտուղ է տալի, եւ չար պտուղ է տալի ծառը։ Ծառ կա անպտղաբեր, ոչ պտուղ չի տալի, չէ՞, ասենք օրինակ բարդին կամ չգիտեմ ինչ եղևնի եւ այլ եւ այլը։ Ծառ կա պտղաբեր, դարաժե տարին մի քանի անգամ է պտուղ տալի, տարբեր երկներում եղանակից ելնելով, մի խոսքով տարբեր են ծառները։ Ծառներին նմանացրեց մարդուն այս քույր մարդը, երբ որ Աստվածաշունչը կարդաց, ես բացատրում եմ մեկնությունը իրենը։ Երբ որ Աստվածաշունչը կարդաց, Հիսուս Քրիստոսին տեսավ, չէ՞, որ ես գիրը, ես խոսքը, Աստվածաշունչը հենց Հիսուսն է, իր մարմինն է։ Եվ Հիսուսին տեսավ, տեսավ, որ Հիսուսն է կյանքը, Հիսուսն է հասկացողություն տվողը հոգևոր աշխարհի մեջ մեզ, ճանաչեցնել Հիսուսն է տալի մեզ։ Եվ իր միտքը իրան ասում է, Հիսուս Քրիստոսը իրան ասում է, ինչ ես տեսնում, ո՞նց ես տեսնում հոգևոր կյանքի մեջ դու քեզ։ Ծառների պես, այսինքն ես տեսնում եմ, որ մարդիկ մեղավոր են։ Ես տեսնում եմ, որ մարդիկ մեղավոր են։ Մեկ բարի պտուղ են տալի, մեկ չար պտուղ են տալի, մեկ անպտղաբեր են ելնում, ընդհանրապես պտուղ չեն տալի, որ պետքա տան։ Հասկացեք, ինչ էր ասում ես մարդը, խորհուրդով Աստծո շնչան խորհուրդ եմ ես մեկնաբանում, սիրելիներ, որ ամենքիս էլ հայտնի լինի։ Կան հավատացյալներ, որ նայում են մարդկանց ու ասում են, դե մեղ գործեց, ես մեղ գործեցի, դե մարդ եմ էլի, մեղք էլ պետք է գործեմ։ Այսինքն ես չար ծառ եմ, ես ռոպեին չարություն տվեցի։ Երկրորդ անգամ բարի անում, ա հոգևոր է, տես ինչ բարի պտուղ տվեց։ Իսկ Հիսուս Քրիստոսն ասում է, չի կարա ծառը չարը, բարի տա պտուղ տա, բարի ծառը չար պտուղ տա։ Իսկ ստեղ ես մարդիկ, մարդկանց հասկացողությունը սա է, սա է ընդհանուր հասկացողությունը, որ մարդիկ, դե մարդը էլի պետք է մեղ գործի, ոնց կարա չգործի, մարմնի մեջ է, սենց հասկացողություն կա, սա նույնպես կուրություն է, սիրելիներ։ Հիսուս Քրիստոսը չհավանեց այդ տեսողությունը, ատենց ասես պետք չտեսնես մարդկանց, պետք է կամ սուրբ տեսնես, կամ պիղծ տեսնես մարդկանց, որովհետև մարդը չի կարա համ պտղաբեր լինի, համ չպտղաբեր լինի, համ բարի պտուղ տա, համ չար պտուղ տա, համ սենց համենես։ Հոգու մեջինը միայն ու միայն բարի է տալի հոգին, հոգին միայն սեր է, հոգին միայն արդարություն է, իսկ մարմինը միայն չար է, միայն խապեպայ է, միայն սիրտը մարդու չարու խապեպայ է դրված Աստվածաշնչի մեջ։ Հասկացեք, այս պահը, երբ որ ինքը տեսավ, որ մարդկանց ես լավ Եվրայեմ բերում, օրինակ սերներ, ես տեսնում եմ, որ մարդը մեղ կա գործում, ու ասում եմ, դե մարդ է մեղավոր, պետք է գործենք էլի, բա մարմնի մեջ ենք էլի, Հիսուս Քրիստոսը չի հավանում ես տեսողությանը, նորից է ձեռքը դնում ու բժշկում է ինձ, ասում է, ոչ, դու պետք է տեսնես սուրբը, դու պետք է տեսնես մեկն ու բարին։ Եվ ասում է, երբ որ երկրորդ անգամ ձեռքը դրեց, թողեց, արդեն ես մարդը տեսավ, տեսավ, որ իրականում հոգու մեջ չկա չար պտուղ տա, չկա ոչ պտղաբերություն, Աստվածային սիրո հոգու մեջ կա միայն բարություն, ուրախություն, խնդություն, պտղաբերություն, առատություն, ամեն ինչ, ամեն դրական, ամեն բարի, ամեն սիրուց դրթված, ամեն սերը, սիրելիներ։ Եվ երբ որ ես մարդը տեսավ, արդեն բժշկվեց, և հետաքրքիր մի պահ էլ կաստեմ մի քիչ էլի խորհուրդներով, որ ասում ա, գնա գյուղը չմտնես ու գյուղի մեջ չասես ես բան ոչ մեկին։ Գյուղ հասկացողությունը բնագրով, եբրայերեն բնագրով թարգմանվում ա չար, չար հասկացողությունն է, չգիտեմ ինչի գյուղացին նշանակում է չար։ Երբ որ Աստվածաշնչի մեջ ասում է, այս գյուղը, այս գյուղացին, այս բանը, չար հասկացողությունն է, քննեք Աստվածաշնչը ամբողջապես ու կտեսնեք, որ դա այդպես է։ Եվ ասեց, որ գյուղը չմտնես ու ոչ մեկին չասես այդ մասին, այսինքն չար մարդկանց, չար մարդկանց չասես,
Չար մարդկանց չասես, դու չար ես, դու սատանային ես, վեր, դու բարի պտուղ չես կարատաս, դու կործանման ես, որովհետև Հիսուսն էլ ասեց գրքի մեջ գրված է, որ ծառը բարի պտուղ չի կարատա, դու չար ես, չասես գյուղում, այդ չար մարդկանց տեսման չասես, անցի ու գնա, որտեղ նրանց էլ ժամանակ կա, Աստված նրանց փոխող է, Տիկովանը չի, էդի մխիթարություն չի, եւ այլ եւ այլ լիքը մտքեր։ Սիրելիներ, եկեք ես ուզում եմ մի բժշկության մասին էլ կարդալ, Հովանես ավետարան 9-րդ գլխի առաջի խոսքից, էլի ամենքի շինության համար կարդամ սա ու նոր ընդհանուր մեկնաբանության կգանք ես բժշկության թքելու եւ այլ եւ այլի վրա, սիրելիներ։ Հովանես 9:1-ից 1-ից մինչև 7-րդ համարն եմ կարդում։ Եվ անսկենալիս մի մարդ տեսավ ծնունդիցը կույր, եւ նրա աշակերտները հարցրեցին նրան եւ ասացին. «Ռաբի, ով է մեղանչել, սա թե իրեն ծնողքը, որ կույր է ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ոչ դա է մեղանչել, եւ ոչ էլ իրեն ծնողքը, այլ որ Աստծո գործերը հայտնի լինեն դրանում»։ Ինձ պետք է նրա գործերը գործել, որ ինձ ուղարկեց, քանի որ օր կա, գիշերը գալիս է, որ այն ժամանակ ոչ ով կարող չէ գործել, քանի որ աշխարհքումն է, լույսն եմ աշխարհքի։ Այս ասելով թքեց գետինը եւ թուքը ցեղ շինեց եւ ցեղը քսեց կույրի աչքերի վրա, եւ նրան ասաց. «Գնա լվացվիր Սելովամի ավազանումը, որ թարգմանվում է ուղարկված»։ Եվ նա գնաց եւ լվացվեցավ, եկավ եւ տեսնում էր, եւ այլ եւ այլ։ Սիրելիներ, տեսեք, երբ որ մի կույր տեսան աշակերտները, երբ որ տեսնում ենք մեկին քարոզումա ասու խոսքը չհասկանալով, կամ քարոզումա օրենք գիր, քարոզումա այն տակի սիրո խորհուրդը չի տեսնում, այս մարդը չի տեսնում, չի խոսում սիրո օրենքով, այլ այն մարդկային օրենքով, գրի օրենքով հանդիմանում, դատապարտում է, եւ աշակերտները ասեցին. «Կույր է այս մարդը, ով է մեղավոր, որ կույր է»։ Իր ծնողներն են մեղավոր, իսկ իրան ովքեր են ծնես իրեններ, քարոզողը իրան, ով վկայի խարոզրա խոսքը, կամ հովիվը եկեղեցու իր ծնողը, հոգևոր հայրերը, հենց իրանք է, որ ծնել են իրան հոգևոր ճանկի մեջ, ասման նրանք են մեղավոր, թե ով է մեղավոր։ Եվ Հիսուսն ասես, չէ, ոչ նրանք են մեղավոր, ոչ էլ ինքն է մեղավոր, այլ դա եղավ, որ իրան մեջ ասու փառքը երևա, ասու շնորհքը գործը երևա, սիրելիներ։ Եվ թքեց գետինը, թե թքից ցեղ պատրաստեց, դրեց աչքերի վրա, ու ասես գնա Սելովամի ավազանի մեջ, լվացվի, որը Սելովամ թարգմանվում է «ղրկված», այսինքն խաղաղություն, սեր, Սելովամը, հիշեք ինչքան Սելովամ բարկ աստվածաշնչի մեջ, բոլորը բժշկություն են աստվածային, բժշկություն են տալի, այն խոսքերն է ավազանը, ջուրը, Սելովամի միջի ջուրը, խաղաղության ջուրը, խաղաղության խոսքերը, որը բժշկում է մարդու սիրելիներ։ Եվ երբ որ լվացվեց, եկավ, արդեն տեսնում ես իրեններ, ես կույրը։ Ինչ է նշանակում, լավ, ինչի համար ես մի քանի բժշկությունների թեմայով ինչքան խոսեցի ես վերջի տեսաժապավենների ժամանակ, հոլովակների ժամանակ, միշտ Հիսուսը թքում էր, թքես, չէ, մի քանի անգամ գրվում է, տարբեր տեսանկյուններով աբուժում, նորից եմ կրկնում, խոսքով ասելով աբուժում, եւ հավատքի շնորհիվ հարցնում է, հավատում ես, առանց հարցնելու հավատում ես, թե չէ միուսին առանց հարցնելու է բժշկում, տարբեր տեսանկյուններով նա Աստված է եւ գիտի որին երբ, այսինքն շրջանակի է մոտենում նա, մի խոսքով ստեղ թքելով, տեսեք, երբ որ թքեց հողի մեջ կավը եւ ցեղ պատրաստեց, դրեց աչքերի վրա, ինչ ասա նշանակում, ինչ է խորհրդապատկերում սա։ Սա շատերի մոտ ես լսել եմ երևակայելի հովիվներից, այսինքն ուսուցիչներից, քարոզիչներից, որ նրանք քարոզում են Աստված ոնց ուզենան, ես կբժշկի, ինքը ամենակարող է, մեր ուղեղին չի հասնում, մեր համար դա անհասանելի է, եւ այլ եւ այլ։ Ոչ, իրեններ, ամեն բան պարզ է, նորից եմ կրկնում, ամեն բան հասանելի է մեզ, եթե մենք օտար չենք, եթե մենք օտար չենք, մեզ ամեն բան պարզ ու հասկանալի է, իսկ եթե օտար ենք, թագավորի որդին հոր պլաները, ծրագրերը բոլորը գիտի, իսկ եթե թագավորի որդի չի, նա ծառայի որդի, կամ թագավորի պալատից դուրս է, նա չի կարա իմանա թագավորի պլանները, ծրագրերը, մինչև թագավորը չհրատարակի, սիրելիներ։ Հիմի նայեք, ստեղ մենք ասու որդիներ ենք, պետք է հասկանանք, պետք է ամեն գաղտնիք պետք է իմանանք, ինչի համար թքեց, լավ թո խոսքով բժշկի, չէ որ այս մարդիկ անհավատները լսենք գայթակղվեն, թքեց աչքերի մեջ, ես ինչ բանա, եւ այլ եւ այլը, բայց սրան ունի մի հատ միտք,
սիրելն էր, բացատրություն ունի, որ պետք է մենք ամենք ցեր հասկանանք, ես այս բացատրության մասին խոսեմ։ Ուրեմն թուքը, թուքը ջուրն է, ասու խոսքի մեջ կա ջուր, որը ոռոգում է, որը կյանք է տալի, որը սեր է, որը կերակուր է, որը հավիտենականություն է, հասկացեք։ Հիսուս Քրիստոսը ասու խոսն էր եւ իրանից դուրս եկած ջուրը, բժշկարար ջուրը, խառնեց Հիսուս Քրիստոսը հողի հետ, իսկ հող հասկացողությունը մենք գիտենք, որ Ադամն է, մարմինն է, մարմնավոր հասկացողությունն է։ Եվ ես երկուսը խառնելով դրեց մարդու աչքերի մեջ, որ մարդը տեսնի, ու տեսավ մարդը, այսինքն ասեց, այս երկու հասկացողությունը, աստվածային ջուրը եւ հողը, մարմնավոր հողը, մարմնի հողը, իրար հետ խառնվելով քո աչքերի վրա, մարդու աչքերի վրա դրելուց հետո, գնաս այս խաղաղության ջրով լվա դրանք, մաքրի, խաղաղության սիրո ջրով, ես քեզ ղրկում եմ, ես քեզ ուղարկում եմ այդ ջրի մոտ։ Այսինքն խոսքը Հիսուս Քրիստոսը ուղարկում էր։ Եվ այս ժամանակ, երբ որ այս մարդը գնաց, բժշկվեց, լվացվեց եւ բժշկվեց, սիրելիներ, տեսեք, թուքը աստվածային ջուրը, աստվածային սերն, աստվածային խոսնա, որ աստուծա դուրս գալի այդ ջուրը, թուքը, իսկ հողը մարդու մարմնավոր վարդապետությունը, մարդու մարմնավոր իրավիճակը, մարդու մարմնավոր դերը, դիրքը եւ այլ եւ այլ, այս երկուսը խառնեց իրար աստված, խառնեց իրար ու դրեց մարդու աչքերի մեջ ու ասեց խաղաղության ջրի մեջ լվացվի ու բժշկվեց եւ բժշկվեց։ Լավ, ի՞նչ է նշանակում մարմնավոր եւ հոգեորը խառնեց իրար աստված։ Մարդիկ կան, տեսեք, մարդիկ կան, որ մենակ հոգեորն են ուզում տեսնել մարդու մեջ, մարդ կա մենակ մարմնավորն է տեսնում, գիրն է տեսնում, եւ սա կուրություն է իր համար։ Ինչի համար է կուրություն? Որովհետեւ շատ ժամանակ ասում է, սա հոգեոր մեկնություն ունի, որ ենթադրեք ծովը բացվեց, կամ Դավիթը Գողիաթին սպանեց, կամ Կորտաթանը Աբիրոնը ճեղքվեց, մտան ոսոր դժողքը, սա իրական է, տենց է էլ է, սա փաստ է, եւ այլ եւ այլ եւ այլ, փաստացի, սրանք մենակ Ադամն են, հողն են, բայց Աստված դրանց խառնեց իր ջուրը, հոգեոր կյանքի ջուրը։ Որն է հոգեոր կյանքի ջուրը? Կորխը, Դաթանը, Աբիրոնը իմ մեջ կան, իմ մեջ կան հակառակության ոգի ասուն, ճաղատություն, կորխն խնամա ճաղատություն, ապստամբություն, սրանք իմ մեջ կան, սրանք իմ մեջ, իմ մեջ այդ ապստամբությունը, ճաղատությունը եւ այլ եւ այլը, կիրի տեղը, սրանք բոլորը իշտում են դժող, ես եթե գործեմ ճաղատություն, եթե ապստամբություն, հակառակություն, ես տանջվելու եմ դժողքի մեջ, ողջ-ողջ տանջվելու եմ։ Սա է մեկնությունը սրա։ Ոչ, ես ինչ ես ասում, ախպեր, տես բան չկա, ոնց գրված անենց, Աստված հրաշք արեց, բացեց իջան դժողքը, սա մենակ ադամականն է, այսինքն մարմնավորն է, գիր հասկացողությունն է։ Դրա համար այս այդ տիպի կույր մարդուն աշակերտները ասին, ով է մեղավոր, կամ իս կույրայիցն է, այս մարդը չի տենը հոգևորը։ Եվ Հիսուս Քրիստոսը հոգևորը խառնեց դրա հետ, որ մենք նաև մարմին ենք սիրելներ, մենք պետք է ուտենք, մեր անձը պաշտպանենք։ Ես այսօր առավոտը, որ չուտեմ հաց ու գնամ երկար ճանապարհ ոտքով ու գիտեմ 3 օրից հասնելու եմ այդ տեղը, ուտելու բան չունեմ, գումար չունեմ իմ մոտ, ես կսովածանամ, ես չեմ կարող քարոզեմ ճանապարհին, միգուցե թուլանամ, ընկնեմ եւ այլ եւ այլ։ Ինչ նախանգարում ինձ իմ մարմինը, ի՞նչ է մարմինս հոգուն հակառակը, ոչ, ես պետք է մարմինի կերակրեմ, ես պետք է մարմնին խնամք տանեմ, հասկանում եք, մարմնին առհամարելը սխալ է, մարմնավոր հասկացողությանն է առհամարելը ճիշտ, մարմնավոր հասկացողության, բայց ես մարմինը ֆիզիկապես մի սուարուն է, սրան մենք պետք է խնամենք, մենք պետք ու խնամում ենք մենք, ես երբեք չեմ մոռանում, որ սովացեմ, կամ երբեք չեմ մոռանում, որ հագուստ չունեմ, ձմեռը, բայց չունեմ, ասենք, վերարկու ինձի, դա չեմ մոռանում, ինչի համար, որտեվ ես մարմնավոր արթուն եմ, ես մարմնավոր լավ տեսնում եմ ամեն ինչը, զգաստ եմ, ուշադիր եմ ամեն բանին, բայց հոգևոր իրավիճակի մեջ չեմ տեսնում, որ կողք Դատան Աբիրոնին կամ ամաղեկին ամբողջ ցեղով Աստված հրաման տվեց սպանի, մերու մանուկ, ծծկեր երեխայից սկսած մինչև պառավկինը, սպանա բոլորին, ես չեմ տեսնում, ինչի համար, ես տեսնում, ես հասկանում եմ Աստված սերա, տես բան չի անի, բայց դեղ արեց, ու այդ իրավիճակը իմ մեջ գաղտնի մնալով, այսինքն անբացահայտելի, անբացահայտ մնալով, ես մնում եմ կույր այդ իրավիճակի մեջ, ես կույր եմ մնում, չեմ կարողանում տեսնել։ Դրա համար Հիսուս Քրիստոսը բացատրում է, որ դու մարմին ես նաև, նաև քո մարմնին պետք է կերակրես, սնես եւ հոգուն, բայց հոգևորն ավելի առատ է, ավելի, այսինքն առավել է,
քան թե մարմինը սիրելներ։ Սա է պետք է գիտակցեք։ Երբ որ գիտակցում ենք, այս ամենը մեր աչքերը բացվում է, մեր կորությունը բացվում է։ Մենք խաղաղվում ենք, սելովամ այդ խաղաղությունն է մեզ ազատագրում։ Հիսուս Քրիստոսի երկնային աստվածային այդ թուքը, ջուրը եւ իմ մարմնավոր հասկացողությունը խառնվելով իրար խաղաղությունը լուծում ամեն հարց։ Այսինքն բացահանում եմ աչքերը, որ ես տեսնեմ սիրելներ։ Ուրեմ այսպիսի բան է սիրելներ, նաև Հիսուս Քրիստոսը բժշկում է, նորից եմ կրկնում, տարբեր տեսանկյուններով տարբեր մարդկանց, հիմնականում խոսքի միջոցով, հիմնականում ինքը խոսքն է տիրոջ բերանից դուրս եկած։ Այս խոսքի մեջ, նորից եմ կրկնում, կա սեր, այս խոսքի մեջ կա փրկություն։ Հիսուսը մեր թագավորն է, ասում ենք, այո, խոսքը մեր թագավորն է, ինչի համար, որովհետև խոսքն է մեզ հրամայում, որ մենք անում ենք։ Խոսքը թագավոր է, Հիսուսը ճանապարհն է, այո, այս խոսքն է իմ ճանապարհը, ես կարդում եմ, որ իմանամ ինչ անեմ, ոնց անեմ, որ գնամ հոր մոտ, ճանապարհը ցույց տալ ինձ, խոսքն է։ Հիսուսն է ճշմարտությունը, այո, այս խոսքն է ճշմարտությունը, ուրիշ ճշմարտություն չկա։ Խոսքն է կյանքը, այո, այս խոսքն է կյանքը, որ ես աստվածային խոսքով եմ ես։ Տեսեք, եթե դու մեկին սիրես, քո ընկերոջը կամ կնոջը կամ ինչ-որ մեկին, երբ որ սիրում ես ես մեկին, առանց աստվածային սիրո, առանց աստվածային խոսքերի, առանց աստվածային դրդմամբ, սենց ասած, դրդումի, քո սերը կարճ կլինի, քո սերը աննպատակ կլինի, քո սերը կգա մի ժամանակ, որ կփլուզվի, կկաղի քո սերը ճանապարհին, իսկ աստվածային խոսքերի հիման վրա քո սերը կյանք կտա քեզ։ Կյանքը իսկական սա է, Հիսուսն է կյանքը, որ ասում են, այս խոսքերն է կյանքը։ Երբ որ ես եկեղեցում իմ եղբոր ասում եմ, եղբայր, քույրիկ, հասկանում եք, ես պարտավորվածություն եմ զգում իրան ընդունելու որպես եղբայր կամ քույրիկ, ես նրան չեմ կարող խաբել, չկա իմ մեջ արդեն հեռանում այդ բոլոր մարմնավոր իմ մտքերը, խաբելը կամ կեղծավորվելը կամ իմ շահի համար չգիտեմ ինչ անելը, վերանում է դա իմ մոտից, ինչի համար, որտեղ իմ հինքը Հիսուսն է, աստվածային այս խոսքերն են։ Իսկ այն մարդիկ, որ գնում են եկեղեցի իրեն շահի համար, քույր եղբայր են ասում, ուղղակի ձևականորեն, որովհետև բոլորն էլ այդ բառերն են ասում մեկը մյուսին, կամ ինքը կեղծավորվում է այս մարդկանց հետ, բնականաբար նմանատիպ մարդը Ադամն է, հողեղենն է, նա մենակավն է, նա աստվածանից դուրս եկած են, հոգին են, ջուրը են, հասկացողությունը Ադամի հետ խառնված չի, մենակ Ադամն է ինքը, որ կեղծավորվում է։ Սիրելիներ, փարիսեցիները դպիրները, երբ որ խաչեցին Քրիստոսին, նրանք Ադամ էին, նրանց մեջ չկար, նրանց մեջ գիրն էր մենակ, հասկացեք, հողն էր մենակ, գիրը հակառակը ասում, գիրը սպանում է, գրված աստվածաշնչի մեջ, հոգին է ապրեսնեմ։ Երբ որ գիրը սպանում է, հիմի կարանք մենք աստվածաշունչը դնենք մի կողմի վրա, ոչ, մենք քանի հոգու կատարելությանը չենք ասի, աստվածաշունչը պետք է կարդանք, բայց երբ որ սերը կգնակվի իմ մեջ, կհասկանամ ամբողջ Աստծո սերը, այն ժամանակ էլ աստվածաշունչը ինձ պետք չի, որովհետև ինչ որ կատարվի իմ շուրջը, ես արդեն այն իմ միջի սերը ինձ կհուշի, ինձ կասի ճիշտը, ինձ վարվել կտա ճիշտը, ուղիղը։ Հասկացեք, սիրելի, ես նորից այս օրինակը կասեմ, շատ անգամ եմ ասել, որ մայրը իր որդու համար իր կյանքը տալիս է, ծնողը, մայրը երեխու մատը փուշ մտավ, ամբողջ մարմնով մայրը լաց կլնի, ինչի համար, սիրելիներ, ով է իրան ասում, որ տենց արա, ով է իրան ասում, կերակրա քո երեխուն, կարող է մի ուրիշ մեկն ասում, քո երեխուն կերակրա, քո երեխուն դգլորը հագցրա, եւ այլը, սոված հաստուր իրան, ոչ, սիրելիներ, մոր միջի սերը հանդեպ երեխու, դա իրան հանգիստ չի տալ, երբ որ երեխեն սոված է, այն սերը երեխու միջի ասում է ինչ արա, այդ երեխու համար, մինչև անգամ կյանքը դուր երեխու համար, հասկացեք, Հիսուս Քրիստոսի միջի սերը հանդեպ մարդու, հանդեպ ինձ, քեզ, սիրելի լսող, այդ սերը Հիսուս Քրիստոսը իր կյանքը տվեց այդ սիրու համար, մեր համար, այնքան էր սիրում, որ այդ իր սերը ստիպեց Հիսուս Քրիստոսին, որ կյանքը տա մեր համար, հասկացեք, սերը զոհ է, սերը զոհաբերում է, միշտ զոհ է, կենթանի զոհ է Հիսուս Քրիստոսը մեր համար սիրելներ, եւ մենք էլ պետք է կենթանի զոհ լինենք մեկս մյուսի համար սիրելներ, մեկի աչքերը բացելու համար, մեկը ընկած վերկացնելու համար, մեկին օգնելու համար, մեկին առաջնորդելու համար, եւ այլը, սիրո հիմքի վրայով բաց բոլորը ես։ Ինչի համար սիրո հիմքի վրայով, որտեղ Հիսուս Քրիստոսը սերն է ու ինքը մեր մեջ է,
Ես ինչքան ուզում ահավակեմ, ասեմ, սիրո հիմքի վրա եմ, Հիսուս Քրիստոսը սերա, Հիսուս Քրիստոսը իմ մեջ է, բայց իմ գործերը լեն չար։ Իմ եղբորը տեսնեմ սովաշ չկերակրեմ, իմ եղբորը տեսնեմ նեղության մեջ չհասնեմ, կամ իմ եղբորը տեսնեմ ընկած փոսի մեջ չհանեմ նրան։ Ինչքան ուզում ահավակեմ, որ Հիսուսին սիրում եմ, Հիսուսը իմ տերն է, Հիսուսը սերա, ես սուտ ասան եմ։ Ես սուտ եմ ասում, որ գործը չկա, որ այդ խոսքի զորությունը, այդ խոսքի սեր, այսինքն, եթե սեր կա, ուրեմն գործ էլ կա, օգնություն էլ կա, Հիսուս Քրիստոսի սեր ուներ, նորից եմ կրկնում, մեր հորը սեր ուներ, Եհովա ասում սեր ուներ, որ այդ սիրո շնորհի վիրավորդուն խաչը հանել տվեց, այսինքն զոհվեց մեր համար։ Մենք պետք է սա հասկանանք, սիրելիներ, շատերը կան ասում են, սիրում եմ, բայց ապստամբի մեկնա դրանից հեռու մնացեք, ստեղ սեր չկա, Հիսուսը երբեք չասեց Իսրայել ժողովուրդը խստապարանոցի մեկնա իրանից հեռու մնա։ 100 անգամ գրված է Մահավետ մարգարեությունների մեջ, որ խստապարանոց ազգ ես, ես ես են ես Իսրայելին վատաբանեց Աստված, բայց իրա կյանքը տվեց, որտեղ սիրում էր ինքը, ինքը հանդիմանում էր, որ դու խստապարանոց էր, բայց սիրում էր ինքը, գործով ապացուցեց այդ սերը, իսկ այսօր համ հանդիմանում ենք, համ գործով չենք ապացուցում, համ, դրա համար մենք պետք է հասկանանք, սիրելիներ, Աստվածաշունչը երբ որ հասկանանք, մեր աչքերը կլուսավորվի, կլուսաբանվի, կտեսնի Հիսուս Քրիստոսով մեր կուրությունը կվերանա ու կտեսնենք մեր դերը այս կյանքի մեջ որն է։ Եթե ես սիրում եմ, ոնց կարամ չանեմ, էսի ասելով չի, սիրելիներ, իսկ մենք ասում ենք, քրիստոնյա ես, պետք է սենց անես, բդի սենց անես, էդի ասելով չի, իմ միջի սերը պետք է ինձ ստիպի, որ ես դա անեմ, այսօր պետք է մարդկանց տանք Քրիստոսի սերը, Քրիստոսին, այս խոսքերը հասկանալը պետք է մարդը հասկանա, որ ինքը գործի ինքնուրույն, ոչ թե կապենք շուրջանակի Գալիլեա բանի մեջ, այդ Սիդոնի մեջ, Բերթի մեջ, շրջափակենք ու մերն անդեղ չգնանք, եթե մեկը սենց բան ասում, ուրեմն դու մոլորված ես, գնա իմ եկեղեցուց, հանում կցմեք Բերթից դուրս մահապատիժ, սպանելու նրան, սա սեր չկա, ստեղ սիրո հիմք չկա, հասկացեք սիրելիներ, եկեղեցու մեջ դու պետք ալնես ազատ, հովիվը պետք ալնի քո ավակ եղբայրը, ոչ թե ինչ որ թակավորը քո գլխի ինքի ինչ հրամայի դու անես, քո թակավորը Հիսուսն է, խոսքն է, որը քո մեջ է, դու այդ խոսքի շնորհիվ ես հարգում Հովիվին, սիրում Հովիվին, հնազանդվում Հովիվին խնդրանքին, ոչ թե հրամաններին, նորից եմ կրկնում, բայց նորից եմ կրկնում, ճիշտ հասկացեք իմ խոսքը, որ եթե մեկը տարիքով փոքր է, նկատի ունեմ հոգևոր տարիքով, հասակը իր հոգևոր քիչ է, փոքր է, միգուցե չարաճություններ շատ անի և Հովիվը նրա վրա բարկանա, այս մասին չի իմ խոսքը, իմ խոսքը այն մասին է, որ Հովիվը մինչև վերջ ժամանակն է, որ հասկանանք, սիրելիներ, ես առաջ չէի ուզում ես թեմաների շուրջ խոսայի, ես քան կոպիտ կհնչեր, ես կարծես թե դատում եմ Հովիվներին, հասկացեք, ես չեմ դատում, խոսքն է դատում, Հովիվներին չեմ դատում, իրանց հասկացողությանն եմ դատում, որ սխալ հասկացողությունն է, սիրելիներ, ինձ եթե ումա խորը դուք հասկացաք, ես շատ մանր խոսացեց թեմայի շուրջ, ամբեքի շինության համար թողլնի ես, որտեղ ինչի համար եմ սենց ասում, շատերը հարց են տալի, դատում ես հերիկա դատես սրան նրան, շատերը հարց են տալի, շատ բարդ ես խոսում, մենք բան չենք հասկանում, այսօր մարդիկ շատ են սիրում, որ իրանց սրտի համապատասխան մարգարեություններ, վարդապետություններ լսեն, այսօր շատ են սիրում մարդիկ, որ քարոզ լսեն, թե դու ես ինչ մեղքի մեջ ես, ոչինչ Աստված քների, մենք կարոտ ենք Աստված, ներող Աստված է, սիրող Աստված է, սենց բաներ են ուզում լսեն, ինչի համար, որտեվ այդ մեղքը, որ իրանց մեջ կա, չեն ուզում թողեն, ինչի համար չեն ուզում թողեն, ինչի համար են պինդ բռնել, որտեվ Աստվածային խոսքը, Հիսուս Քրիստոսը իրանց մեջ չկա, եթե Հիսուս Քրիստոսին ընդունեն իրանց մեջ սեր կբխի մենակ, էլ չարություն չի բխի, էլ չարություն չեն կարա անեն իրան, ուզենան էլ չեն կարա անեն, որտեղ անողը Հիսուս Քրիստոսն է, անողը դրդողը այդ խոսքն է, Աստվածային խոսքերն է, սիրելիներ, դրա համար այսօր եկեղեցիներում ես կուզեմ, որ Աստված էլ այսպես ուզեմ, որ իր խոսքը քարոզվի, միմիայն իր խոսքը, որտեղ Հիսուս Քրիստոսն այս գնացեք բովանդակ աշխարհով մեկ, ավետարանը քարոզեք, բժշկեք մարդկանց, ավետարանը քարոզելով մարդկանց աչքերը կբացվի ու կտենան, որ իրանք ուրեն կաղեն, կբժշկվեն իրանք, ավետարանը քարոզվելով բժշկեք իրանք, և արքայության ավետարանը քարոզել ամենաճիշտն ու ամենակարևորն ու ամենաառաջնահերթն է, սիրելիներ, մարդու կյանքի համար, բայց այսօր ավետարանի քարոզելը քիչ մարդիկ են քարոզում, հիմնականում չգիտեմ ինչերի վրա են ընկած, մի խոսքով ես չեմ ուզում նորից դատավորի դերում մտնեմ, սիրելիներ, բայց նորից եմ կրկնում, որ խոսքը պետք է դատի,
պետքա դատի, ոչ թե ինչ որ դատա դահիճի կերպարանքով դատի, ի՞նչ գիտեմ ինչ բանով, այլ քննի, խոսքնա քննեմ, դատողը խոսքնա։ Հիսուս Քրիստոսն ասում է, «Սա ինչպես է տեսնում»։ Աշակերտներից մեկն ասում է, «Էսպես», ասում է, «Ճիշտ դատեցիր»։ Հասկացեք, ճիշտ քննեցիր, ճիշտ հասկացա, ճիշտ դատեցիր։ Դրա համար պետքա ճիշտ դատենք, իսկ ճիշտ դատողը խոսքնա։ Խոսքը պետքա հիմք վերցնենք մեր վրա ու դատենք։ Մի խոսքով, սիրելիներ, ամենքի շինության համար էս, լինեք օրհնված, լինեք զորացած տիրոջ, տան մեջ տիրոջ անունով, խոսքի շնորհով միշտ, խոսքի զորությունով միշտ իրար սիրենք, իրար հարգենք սիրելիներ, որովհետև այդ դեպքում էլ ոչ վեճ, ոչ հակառակություն, ոչ էլ բաժանություն չի լինի։ Վեճը հակառակությունը բաժանությունը չարից ամեն գիտենք, վեճը հակառակությունը կռիվը, բաժանությունը դա տկար ցածր հասկացողությունից է, տգիտությունից է սիրելիներ, իսկ մեր գիտությունը, մեր իմաստության զորությունը Տեր Հիսուս Քրիստոսն է, մեր հոր ուղարկված խոսքն է, որ այսօր մեր մեջ է, մեր լեզվի վրա է, մեր սրտի մեջ է։ Լինեք օրհնված ամեկ Տեր, աղոթում եմ բոլորիդ համար այս խոսքերը խորապես հասկանալ, ըմբռնել և ամբողջ սրտով հոգով փառավորել, ասում, «Վերջի ժամանակներն ասիրեններ, ասեմ ձեզ սա էլ իմացեք, որ վերջի ժամանակների մեջ Սատանեն ավելի կատաղած է, այնպիսի բաներ անում, որ ամոթել ասելը»։ Դրա համար վերջի ժամանակներն ասիրեններ, մենք պետք է զինվենք, մենք պետք է զինվենք աստվածային խոսքերով, որ դեմ կենանք նման բաներին։ Մեկ է տեսար թմրեց մեր միտքը, մեկ է տեսար ընկանք այս իրավիճակի մեջ ու փոխվեց մեր կյանքը, ու մենք էլ մտածելով նոր պակալենի ենք, նոր դարաշր, նոր սերունդ ենք, պետք է սենց արդեն ասում պաշտենք ու չգիտեմ ուր կգնանք մենք, ու մենք իմանանք, թե ճիշտ ճանապարհով ենք գնում աստվածատեղ առաջնորդում և այլ և այլ։ Սա թող ատենց ըլնի, մենակ ձեր պտուղները բարի լինեն։ Այն ծառը, որ չար պտուղ տվեցին, որ դուք չարություն արեցիք, որ ասո կանքը կատարվի, ունեցեք իմաստություն, տեսեք, տեսողություն ունեցեք, տեսեք, որ դա բարի պտուղ չի, ուրեմն աստվածանից չի սիրելները։ Մի խոսքով լինեք օրհնված, այսքան ամենքի շինության համար, ամեն։